ինչև վերջերս Ուկրաինան համեմատաբար էժան բնական գազեր ստանում Ռուսաստանից սակայն Ուկրաինայի վերջին իրադարձությունների հետևանքով գազի գները բարձրացել են 40%-ով Լոնդոնի ռազմավարական հետազոտությունների միջազգային հաստատությունից Վելուցաբան Փիեր Նոելի համաձայն Ուկրաինայի նոր ղեկավարներն այժմ կանգնած են դժվար ընտրության առջև նրանք ընտրություն պետք է կատարեն էժան բրական գազին եւ քաղաքական անկախության միջև ասում է Նոելը Ուկրաինան ռուսական գազը զեղչված գներով է ստացել, որով ད་տեւ Ուկրաինայը տարածկով է անցնում Ռուսաստանի հզոր շուկայի արևմտյան Եվրոպային, բնական գազ մատակարարող խողովակաշարը։ Սակայն Ռուսաստանը արդեն մի քանի տարի է ինչ կառուցում է երկու նոր խողովակաշարեր, որոնք կշրջանցեն Ուկրաինան Վերածնելով Ուկրաինայի լցակները եւ Ռուսաստանին հնարավորություն տալով բարձրացնել բնական գազի գինը։ Կիևում ապրող Յուրի Գելֆատի նման ռեստորանտերի համար դա ват լուր է։ Բնական գազի գնի բարձրացումը բոլորին կվնասի, որովհետև ջեռուցման եւ այլ էներգետիկ վճարումների բարձրացումը կստիպի, որ բիզնեսները նույնպես բարձրացնեն ապրանքների եւ սպասարկումների գները, ասում է Գելֆատը։ Սակայն խանութبان Ռուսլան Պավլուկի համաձայն, ժամանակն է, որ ուկրաինացիները խնայողություններ անեն եւ հասկանան, որ անկախ ապագայի համար պետք է պայքարեն։ Էներգիայի խնայողություններ անրաժեշտ են հատկապես երկրի արևելյան շրջանում, ուր էներգիայի ապահ ները շրջայլաբարեն օգտագործվող գործարաններում եւ ուր ռուսամետ դրամատրությունները ամենատարածվածն են։ Պիեր Նոելի համաձայն Ուկրաինացիները պետք է ազգային համաձայնության միջոցով դժվար բարեփոխումներ իրագործեն, այնպես ինչպես արևելյան Եվրոպայում է իրագործվել։ Ուկրաինան բաժանող քաղաքական եւ տնտեսական գծի մի կողմում արդեն պատրաստ են նման փոփոխությունների, քան մյուս կողմը ուր մարդիկ parzapes շահագրգռված չեն, ասում է Նոելը նրա խոսքերով քաղաքական մի համաձայնություն, որը արևելյան Ուկրաինային հնարավորություն կտա շարունակել տնտեսական սերտ կապերը Ռուսաստանի հետ, կարող է լարվածությունը մեղմել եւ Ռուսաստանին հնարավորություն տալ ամրապնդել իր դիրքը Ուկրաինայում առանց Ուկրաինայի ինքնիշխանությանը սպառնացող հետագա քայլերի։ Արաքսիվան, Ամերիկայի Զայն Վաշինտոնից։